Այո, ես օգտվելով առիթից եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս եւ մեր ժողովրդին, որովհետեւ այն ինչ տեղի ունեցել, իսկապես չեմ ուզում վերամբարձ բառերով դա նկարագրել, ասելով, որ դա պատմական իրադարձություն է, բայց դա համենայն դեպս աննախադեպ է մեր պետության համար, մեր տնտեսության համար, որովհետև առաջին անգամ Հայաստանում մշակված, Հայաստանում արտադրված վերջնական ռազմական արտադրանք է արտահանվել ընթացող ամսվա ընթացքում։ Պատահական չէ, որ իմ հայտարարության ժամանակ ես շատ կոնկրետ ընկերությունների անուններ, վերջին հասցե եւ զինատեսակների քանակ, արժեք եւ տեսակ չեմ հնչեցրել, որովհետեւ ուզում եմ ասել, որ որպես կանոն նմանատիպ գործարքների պարագայում պիտի լինի կոնսենսուս կողմերի միջև հրապարակային հանրային այդ տվյալները ներկայացնելու։ Այս պահին այդ կոնսենսուսը չկա, այսինքն սրանով է պայմանավորված, որ որևէ պարագայում մենք մեր հայտարարություններով չենք կարող վտանգել կամ հավելյալ խնդիրներ ստեղծել ապագայի համար։ Այն գործարքները, որոնք կայացել են, դրանք տեղի են ունեցել, բայց շատ կարևոր է ապագան, որովհետև սրանք միայն առաջին քայլերն են։ Ինչպես ես իմ հայտարարության մեջ էի ասել, սա սկիզբ է, ընդամենը սկիզբ է մի երկար ճանապարհի։ Այսինքն շատ կարևոր է այս ոլորտում, որ Հայաստանը թե իբրև պետություն եւ թե հայաստանյան ընկերությունները որպես մասնավոր հատված բիզնես գործընկերներ լինեն վստահելի եւ հուսալի։ Կան կանոններ, որոնք պիտի պահպանվեն, եւ այդ կանոնների պահպանումն է նաեւ նախադրյալը հնարավոր ապագա նոր գործարքներ։ Իսկ ապագա նոր գործարքներ եւս լինելու են։ Ես պետք է ասեմ, որ այս պահի դրությամբ ավելի շատ քանակի ընկերություններ արդեն ունեն, ավելի շատ քանակի երկրներ արտահանելու թույլտվություն Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից կամ դրանք առնվազն գործընթացի փուլում են, քան որ ես հայտարարեցի, որ երկու երկրներ արտահանվել են։ Բայց մենք եւ թե կառավարությունը եւ թե մասնավոր հատվածը պիտի շատ զգուշորեն հետևի եւ իրեն դրսևորի իբրև պրոֆեսիոնալ, չվտանգելու հնարավոր որևէ ապագայի այլ գործարքներ, այլ ընկերությունների հաշվին։ Երբ բոլոր կողմերը որոշում կկայացնեն, որ դրանք պիտի հանրային հրապարակային լինեն, ապա այդ պարագայում մենք սիրով, թե մենք, թե ընկերությունները իրենք եւ ուղղությունները, եւ զինատեսակները, եւ ինչու ոչ նաեւ գործարքի ծավալները, թեև ես որոշակի իմաստով հուշումներ արել եմ, ասել եմ, որ դրանք հասնում են միլիոնավոր դոլարների, այդ պարագայում իհարկե դրանք շատ առավել կոնկրետ մանրամասներով կհնչեցվեն։